Հարգելի օգտատեր, տեղեկացնում ենք, որ դեկտեմբերի 20-ից ARM TV-ից հավելվածի անվճար ակցիան ավարտվել է։ Բաժանորդագրման պայմաններին կարող եք ծանոթանալ armtvs.com կայքում կամ զանգահարելով հետևյալ հեռախոսահամարներով +374 60 701 701, WhatsApp Viber +374 98 701 701։ Հավելվածում կշարունակեն ներկայացվել ընտանիքի բոլոր անդամների համար հատուկ մշակված Շանթ հեռուստաընկերության բոլոր ալիքները՝ Շանթ Premium, Շանթ Serial, Շանթ Music, Շանթ News։ Շատ շուտով կլինեն նաև նոր բարելավումներ և նոր ալիքներ, առավել հետաքրքիր և հարմար օգտագործման համար։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք։ Հեռանկարի տաղավարում է ազգային ժողովի Իմ քայլը խմբակցության պատգամավոր Գևորգ Պապոյանը, շնորհակալություն Գևորգ։ Քանի որ մենք ունենք ժողովրդի վստահությունը վայելող ուրեմն իշխանություն, հիմա ժամանակն է, իսկական ժամանակն է անցկացնելու ռադիկալ եւ ցավոտ փոփոխություններ, թե կառավարման համակարգում եւ թե տնտեսության մեջ։ Համաձայն եք։ Միանշանակ համաձայն եմ եւ եղել են նախկինում էլ կարծում եմ տարբեր գործիչների մոտ այդ պահանջը գիտակցումը եղել է եւ իշխանություններին այդ փոփոխությունների չգնալը պայմանավորված է եղել ընդհանրապես լեգիտիմության պակասով, վստահության պակասով։ Սակայն կարծում եմ բոլորն էլ հասկանում են, որ ռադիկալ փոփոխություններ են մեզ պետք, որովհետեւ այլևս այսպես էվոլյուցիոն դանդաղ զարգացման ճանապարհով մենք գնալով ավելի հետ ենք մնում զարգացած երկրներից, այսինքն այն տեմպը, որ մենք ունենք, մեզ չի բավարարելու էվոլյուցիոն զարգացումով մեր ցանկալի նպատակին հասնելու համար։ Ամենամոդայիկ թեմայը այս շաբաթվա սրճարանները, բայց դրանց տնտեսական բաղադրիչի մասին։ Արդյոք Հայաստանում սրբորեն պահպանվում է սեփականության իրավունքը, այսինքն արդյոք հաջորդ սեփականատերը, որը կուզի սրճարան կամ որևէ այլ բան կառուցի կամ ներդրում անի, վստահ կլինի, որ դա չի քանդվի քաղաքական կոնյունկտուրայի փոփոխության ազդեցության տակ։ Վստահ եմ, որովհետև այո, ճիշտ եք նշում, շատ է խոսվել բնապահպանական, քաղաքաշինական կողմի մասին, սակայն իրավական եւ տնտեսական կողմի մասին այդքան շատ չի խոսվել։ Այն երեք սրճարանները, որոնք քանդվեցին, դրանք ամբողջությամբ իրավական տեսանկյունից տեղավորվում էին օրենքի շրջանակներում եւ մնացած բոլոր փոփոխությունները, որոնք որ այսուհետ Հայաստանի Հանրապետությունում պետք է տեղի ունենան, նույնպես պետք է ամբողջությամբ 100%-ով իրավական տրամաբանության մեջ լինեն։ Քանդելն էր իրավական, թե նրանք էին իրավական սրճարանները։ Սրճարանները կառուցվել էին ոչ այն իրավական, այսպես ասած, նորմերով, այսինքն այնտեղ չկար սեփականության իրավունք։ Եթե լիներ սեփականության իրավունք, բնականաբար դրանք կճանաչվեին որպես հանրային գերակա շահ եւ կլիներ բնականաբար փոխհատուցում։ Եթե այդպիսի իրավունք չկա, բնականաբար այդ խնդիրը չի կարող առաջանալ։ Դատական որոշում պետք չի դրա համար։ Եթե տարածքը հանդիսանում է պետության սեփականությունը, ապա եւ այդտեղ վարձակալության պայմանագիրը ըստ ամենայնի, որքանով մենք տեղեկացված ենք, արդեն իսկ ժամկետը լրացված է, ապա բնականաբար նման պարագայում դատական որոշման կարիք չկա։ Եթե լիներ սեփականության իրավունք կամ լիներ այնպիսի պայմաններ, որոնք որ պայմանագրային պայմաններ քաղաքապետարանը եւ պետությունը խախտած կլինեին, ապա այդ մասով իհարկե անշուշտ համաձայն եմ, պետք է դատարանը որոշել, բայց այստեղ ես ուզում եմ նաև հարցի տնտեսական կողմի մասին խոսել, որի մասին ընդհանրապես շատ քիչ է խոսվում։ Տեսեք, տնտեսական կողմի էությունը հետևյալն է։ Ըստ էության այդ սրճարանները գործել են ոչ մրցակցային պայմաններում, որովհետև նրանք օպերայի տարածքի հարակից տարածքում վճարել են ամսական ընդամենը մի քանի տասնյակ հազար դրամ։ Սա լուրջ ինչի համար են վճարել։ Տարածքի վարձակալության համար։ Սա լուրջ մրցակցային խնդիր է առաջացնում, որովհետև դրանից մի քանի 100 մետր այն կողմ գտնվող նույն հյուսիսային պողոտայում գտնվող սրճարանները մի քանի միլիոն դրամ են այսպես ասած վարձակալության համար ստիպված վճարել։ Եվ նման պայմաններում, նման իրավիճակում առաջին հերթին տնտեսական մրցակցության հետ կապված խնդիրներ են առաջանում եւ ես չեմ բացառում, որ այո կարող են այս տարիների ընթացքում եղած լինել նաեւ տարբեր սրճարանատերեր, որոնք իրենց սրճարանները փակել են հենց այդ պատճառով, որովհետեւ նրանք մրցակցությանը չեն կարողացել դիմանալ, հենց նույն այդ նշված
պատճառով։ Նույնը կարող է լինել նաև այն պատճառով, որ տնտեսվարողը նշում է, որ իր մոտ տասնյակ աշխատողներ են աշխատում, նույնիսկ հարյուրավոր, սակայն փաստացի այնտեղ գրանցված են ընդամենը մի քանի աշխատողներ։ Արդյոք դա քաղաքապետարանի խնդիրն է եւ ոչ թե հարկայինի։ Իհարկե հարկայինի խնդիրն է, դա ամբողջությամբ, սակայն դրա համար ես հարցի քաղաքաշինական եւ բնապահպանական տեսանկյունից դուրս եկա եւ հարցին դիտարկեցի ավելի շատ տնտեսագիտական տեսանկյունից։ Ենթադրենք Marriott Armenia, չնայած դա բացառված է, որտեղ դա միջազգային բիզնես է։ Marriott Armenia, ուրեմն հյուրանոցը ունի չգրանցված աշխատողներ։ Պետք է արդյոք Marriott Armenian քանդել դրա համար։ Դե ինչպես նշեցիք, ես բացառում եմ, որ Marriott Armenian կունենա չգրանցված աշխատողներ, սակայն այս պարագայում ես հարցը ինչու տնտեսական դաշտ տեղափոխեցի, մրցակցության դաշտ, որովհետև այդ առումով ցավոք սրտի իրականում քննարկում քիչ եղավ, սակայն դա նույնպես շատ կարևոր խնդիր է, որովհետև երբ որ մենք անընդհատ խոսում ենք, որ այնտեղ կա սոցիալական խնդիր, մի քանի մարդիկ չկարող են զրկվել աշխատանքից, բայց մյուս կողմից պետք է նշել, որ աշխատանքի արտադրողականության եւ տնտեսության ամենամեծ թշնամին ճակերտավոր դա ոչ մրցակցային պայմաններն են եւ այն պայմաններով որոնցով որ վարձակալվել էին այդ տարածքները մնացած բոլոր տնտեսվարող սուբյեկտների համար որոնք նման տնտեսական գործունեությամբ են զբաղվում նրանց հանդեպ նվազագույնը արդար չէր եւ այդ առումով ես այդ փաստը կփորձեմ այսինքն դուք բացառում եք որ կգա այլ կառավարություն եւ կքանդի Երևանյան գիշերներ ասենք թե ռեստորանը։ Տեսեք, ցանկացած պարագայում ես իրավաբան չեմ, սակայն տնտեսության հետ դա շատ կարևոր ներդաշնակ հարց է տալիս, որովհետև ներդրումներ լինելու համար պետք է ներդրումները երաշխավորված լինեն։ Եվ ներդրողները իրենք հատկապես ժամանակակից ներդրողները ցանկացած ներդրում անելուց առաջ շատ կուր, շատ ամուր պայմանագիր են ցանկանում ունենալ, որպեսզի ցանկացած իշխանության փոփոխությունից հետո նրանց ներդրումները նվազագույնը իրավական առումով ապահովագրված լինեն։ Այս դաշտում, այս հարցի հետ շրջանակներում, որքանով ես տեղեկացված եմ, իրավական առումով այդ փաստաթղթերը նման ուրեմն ամրապնդում նվազագույնը չունեին, սա մեկ, եւ նորից եմ կրկնում, եթե լիներ այնտեղ սեփականություն, բնականաբար պետությունը նորից կարող էր դա քանդել, սակայն այնտեղ պետք է ճանաչվեր հանրային գերակաշռա եւ փոխհատուցում տրվեր, բայց քանի որ դա սեփականություն չի, վարձակալված տարածք է, հետեւաբար այնտեղ փոխհատուցման մասին խոսքը ավելորդ։ Մի քանի տնտեսական պրոյեկտների կամ չգիտեմ խոսակցությունների մասին համենայն դեպս առանց մեղադրական դատավճռի գույքի բռնագրավման մասին, որ կենտրոնական բանկը հանձնաժողով է ստեղծել, վտանգ չկա արդյոք այստեղ բանկային գաղտնիքի առումով։ Կենտրոնական բանկը 3 այդ առումով մեկնաբանություն է տվել, ես կարծում եւ դա իրականում այսպես շահարկվեց, որ դա անցումային արդարադատության հետ կապված է, սակայն այդպես չէ, դա ընդհանրապես կենտրոնական բանկի ֆինանսական դիտարկումների կենտրոնի փողերի դեմ լվացման պայքարի այդ շրջանակներում է եւ այն կոնվենցիաները, որոնց հիման վրա այդ գործունեությունը ծավալվում է, հա, այդ գործողությունը պետք է իրականացվի դեռևս 2007-8 թվականներին Հայաստանը ստորագրել։ Այդ առումով պարզապես դա կարծում եմ շահարկում է եւ հերթական կեղծ օրակարգը։ Փոխանակման կետերի եւ գրավատների պետական գույքի չափը բարձրացվում է, մտածում են բարձրացնել 60 անգամ։ Ինչպես եք դրան վերաբերում։ Ես այս եւ նմանատիպ հարցեր մի քանի հարցերին, որոնք լայն հասարակական քննարկման են դրված, վերաբերվում եմ հետեւյալ տրամաբանությամբ, պետք է մենք ունենանք մասնագիտական գնահատականներ եւ զերծ մնանք քաղաքական եւ զգացմունքային գնահատականներից։ Ինչու, որով եւ դրա համար ես սպասում եմ այս պարագայում երկու կարևոր վերլուծությունների։ Առաջինը ֆինանսական, ֆիսկալ կողմը եւ տնտեսական կողմը։ Դրանցից մեկը պետք է ներկայացնի ֆինանսների նախարարությունը, մյուսը պետք է ներկայացնի այս պահին տնտեսական զարգացման դերևս ոչ, սրա համար եմ ասում, այսինքն մենք նման բարձրացում ունենալուց հետո ինչպիսի հետևանքներ ենք ունենալու եւ այդ հետևանքները եւ ֆիսկալ առումով եւ տնտեսական առումով ինչպիսին են եւ իրավիճակը, որովհետեւ
որովհետև ցանկացած որոշում կայացնելուց առաջ պետք է կարգավորման ազդեցության գնահատական լինի։ Առանց կարգավորման ազդեցության գնահատականի կունենանք այն, ինչ տարիներ շարունակ ունեցել ենք, այսինքն մոտավոր գնահատականներ, զգացմունքային, քաղաքական գնահատականներ, որոնց դեպքում կարող է մի դեպքում բիզնեսում լինեն գերշահույթներ, մյուս դեպքում բիզնեսը սննկանա։ Այդ մոտեցումը նախկին այդ մոտեցումը ինձ համար անընդունելի է։ Պետք է լինի մասնագիտական գնահատական։ Եթե հիմնավորվի, որ այո 100,000-ից այդ 60 անգամ բարձրացումը որևէ խնդիր չի առաջացնի այս պատճառներով, այնտեղ կան այսքան շահույթ, այսքան շրջանառություն եւ այլն, ապա այդ դեպքում խնդիր չենք տեսնի եւ հակառակը։ Այսինքն ես այս պահին, քանի որ դեռևս դրանք չեն ներկայացվել, եկեք չտամ կարծիք, որովհետեւ դրանք չի լինի մասնագիտական, կլինի էմոցիոնալ կամ քաղաքական։ Նույնը երևի դուք կասեք նաեւ գազալսված ըմպելիքների ակցիզային դրույքաչափը բարձրացնելու մասին։ Այդ առումով էլ ծխախոտի դրույքաչափի բարձրացման բոլոր դեպքերում էլ ես այս պահին ես սպասում եմ մասնավորապես տնտեսական զարգացման եւ ներդրումների նախարարության կողմից կարգավորման ազդեցության գնահատականի։ Դա շատ կարեւոր է եւ այսուհետ մենք պետք է այսպես ասենք ճակերտավոր սովորենք այդպես աշխատել։ Պետք է լինի մասնագիտական հիմնավորված կարծիք, որպեսզի նաև տարընթերցումների եւ տարբեր մեկնաբանությունների կարիք չլինի։ Հասանք ուրեմն պետական համակարգի օպտիմալացմանը, որը նույնպես ասում են ցավոտ որոշում կլինի, որն է դրա նպատակը անարդյունավետ աշխատողներից ազատվել բալաստից, այսպես ասած, փող տնտեսել, թե ընդհանուր համակարգը, չգիտեմ, ավելի օպտիմալ դարձնել, ավելի արդյունավետ դարձնել։ Կարծում եմ պետք է երրորդը լինի եւ դա պետք է ամբողջ նպատակը լինի։ Եվ եթե այդ երրորդի արդյունքում օրինակ անարդյունավետ աշխատողներից պետք է ազատվենք, դա ընդհանրապես հետևանք է լինելու, կամ ասենք փող կրճատելը դա հետևանք է լինելու։ Այս առումով ես ավելի շատ չէի ֆիքսվի փող կրճատելու վրա, որովհետև գերխնդիրը մեզ մոտ պետք է լինի պետական կառավարման համակարգը ավելի ճկուն, ավելի խելացի, ավելի արդյունավետ դարձնելը։ Եվ եթե այդ նպատակին հասնելու համար թեկուզ պետք են ավելի շատ միջոցներ, ես պատրաստ եմ նորից դրան, սակայն դա նորից պետք է լինի հիմնավորված, սա շատ կարևոր է։ Եվ այս առումով, երբ որ մենք խոսում ենք կառավարության կառուցվածքի մասին եւ այնտեղ տեղի ունեցած որոշակի կրճատումների մասին, սա ինձ համար նաեւ որոշակի իր մեջ նաեւ քաղաքական ուղերձ է պարունակում, որովհետեւ կառավարությունը այդ գործընթացը սկսում է իրենից։ Այս պարագայում նույնը տեղի ունենում մարզպետարանների մակարդակով, երբ որ այնտեղ խոսում է օպտիմալացման մասին եւ առաջին քայլը, որը արվում է, դա մարզպետի տեղակալների, փոխմարզպետների հաստիկների կրճատումն է, որ հիմնականում 3 փոխմարզպետ ունենք մենք գրեթե բոլոր տեղերում եւ դրանք դառնում են մեկը։ Այս սա շատ կարևոր քաղաքական ուղերձ է, երբ որ կառավարությունը սկսում է ինքն իրենից, այնուհետև նոր վերևից իջնելու է ներքև, որպեսզի այլի այստեղ շահարկումներ չլինեն, որովհետև ես իրապես կարծում եմ, որ նույն մեկ փոխմարզպետի հաստիկը, մեկ պրոֆեսիոնալ փոխմարզպետ է, որը կարող է նույնիսկ ավելի շատ վարձատրվել, քան այսօր է վարձատրվում, որ ինքը ամբողջությամբ կարող է այդ գործառույթները իրականացնել։ Եվ դա նաև ապացույցված է, որովհետև 98-2000 թվականներին այդ փոխմարզպետների հաստիկները մեկն էին բոլոր տեղերում, սակայն հետագայում տարբեր կոալիցիաների քաղաքական նպատակներով ավելացավ եւ հասավ 3-ի, բայց արդյունքում նույն մարզպետարանի արդյունավետությունը դրանից չավելացավ, այսինքն նվազագույնը դա չի խանգարել, դրա կրճատումը չի խանգարելու այդ առումով դրա արդյունավետության պակասին։ Վերջին հարցը Գևորգ, անընդհատ խոսում է 10,000, այդ ֆիքսում է 10,000 թվի վրա, որ 10,000 հոգի կհայտնվեն փողոցում։ Իրոք 10,000 է, թե դա չափազանցված կամ չի քարոզչական թիվ է, այսպես ասած։ Դա կարծում եմ կեղծ օրակարգ է 10,000-ը, շատ պարզ տրամաբանությամբ, որովհետև մի պետական համակարգ, կառավարման համակարգում, որտեղ 18,000-ից մի փոքր ավել մարդ է աշխատում, 10,000-ի կրճատում, դա տեխնիկապես ես չեմ պատկերացնում։ 18,000 պետական ծառայող ունենք։ Պետական կառավարման համակարգում 18,000-ից մի փոքր ավել մարդիկ են աշխատում։ Հիմա եթե նկատի ունեք երևի նախարարությունները, որովհետև
պետական ծառայողները ավելի շատ են, կադաստր, բան եւ այլն։ Եթե մենք դրան միացնենք Պաշտպանության նախարարություն, ոստիկանություն, բնականաբար այդ թիվը մեծանում է, խոսքը դրա մասին չէ։ Եվ այս պարագայում այդ կրճատումները, այդքան մարդու կրճատումը, ինքը կարծում եմ խնդիրներ կառաջացնի պետական կառավարման համակարգում եւ այդ 10,000-ը ըստ էության կեղծ օրակարգ է, ինչու, որովհետեւ այդ 10,000 թիվը, որը շրջանառվում է, դա մի ներքին աշխատանքային փաստաթղթի մասին է խոսքը, որը դեռևս հոկտեմբեր ամսին վարչապետին է ուղղվել եւ բնականաբար հետագայում մենք որևէ գործողություն կամ հանրային խոսք այդ մասով չենք լսել, հետեւաբար ես կարծում եմ, որ այդ առաջարկն էլ ըստ էության այդքանով ավարտվել է, եւ ավելին ասեմ, կառավարություն ազգային ժողով վերջի հարց ու պատասխանի ժամանակ երկրի վարչապետը նշեց, որ այս փուլում, առաջին փուլում ընդամենը մի քանի տասնյակ մարդու մասին է խոսքը, հետագայում մի քանի 100 մարդու մասին է խոսքը, միգուցե ես ինքս անձնապես իմ կարծիքով միգուցե պետք է մի փոքր ավելի ռադիկալ փոփոխությունների գնալ, բայց կառավարությունը բնականաբար նաև այդ նույն սոցիալական ֆակտորն է հաշվի առնում եւ գնում է ավելի սահուն ուրեմն ճանապարհով, ինչը նույնպես տարբերակ է եւ նաև սոցիալական բաղադրիչ իր մեջ ունի, բայց այնուամենայնիվ կարծում եմ, որ ոչ մեկ չի վիճարկում, որ մեր պետական կառավարման համակարգը անարդյունավետ է աշխատում, բյուրոկրատիան շատ է, դանդաղումները շատ են եւ ներդրումների, այսպես ասած, ներդրումների նաև դա խանգարում է։ Մենք այսօր անընդհատ խոսում ենք, որ ներդրումները անհրաժեշտ տեմպերով չեն կամ, բայց տեմպերով չեն, դրա պատճառներից մեկն էլ նաև մեր պետական կառավարման համակարգի անարդյունավետ եւ բյուրոկրատական համակարգն է։ Շնորհակալություն, Գևորգ։ Ես եմ շնորհակալ։ Հեռանկարի տաղավարում մեր ազգային ժողովի Իմ քայլը խմբակցության պատգամավոր Գևորգ Պապոյանը։